Մենք եկել ենք մեր աշխատավարձերի համար, աշխատում ենք Օլիմպավանում, աշխատավարձեր չենք ստացել եւ չգիտենք ինչքան ժամանակ տունը կնստենք, անգործ նստած ենք, չգիտենք աշխատելու ենք, թե չէ։ Խնդրում ենք աշխատավարձերը տան եւ պարզաբանել, երբ ենք աշխատելու։ Հինգշաբթի օրն էլ էիք այստեղ, ինչ են պատասխանել ձեզ։ Մեզ ասեցին գնացեք երկուշաբթի օրը կպատասխանեն։ Հիմա պատասխանի եք սպասում։ Այո։ Եթե ձեր սպասելիքները չարդարացվի, ինչ եք պատրաստվում անել։ Չգիտեմ, ղեկավարություն ունենք, կորոշենք ինչ անենք։ Ամենայն դեպս սպասում ենք դրական պատասխանի։ Դուք ձեր աջակցությունը հայտնում եք Գագիկ Ծառուկյանին։ Դե մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, մենք մեր աշխատանքի տերն ենք, բայց դա արդեն ուրիշ հարցեր ա, որ մեզ չի վերաբերվում։ Բայց որպես քաղաքացի, որպես բարերարի դուք քաղաքականությամբ չեմ զբաղվում, չեմ կարա ասեմ, դա իրանք են որոշողը, մենք մեր աշխատանքի տերն ենք եւ աշխատավարձ ստանանք, որտեղ մարդիկ կան, որ վարձով են ապրում, մարդիկ կան բանկերը փող ունեն տալու, պահանջում են, տոկոսներ ա գալիս, բոլորն էլ օրվա խնդիր ունեն։ Ընդամենը այսքան բան։ Էդի տան հետո կտեսնենք ինչ են որոշում, ինչ են անում։ Նույնը, մենք միասին ենք, նույն հիմնարկի աշխատող ենք, մենք մեր աշխատավարձի համար ենք, մեկ էլ մեր աշխատանքի։ Միայն աշխատանքի, թե Գագիկ Ծառուկյանին աջակցություն հայտնելու համար էլ եք հավաքվել այստեղ։ Եթե բոլորս ստեղ ենք հավաքված, ուրեմն աջակցություն էլ ունենք։ Ինչպես եք գնահատում նրա շուրջ տեղի ունեցող այս իրադարձությունները։ Խնդրում եմ, քաղաքական հարցերով պետք չէ։ Մենք տեղյակ չենք իրանց ներքին խոհանոցներից, մենք սովորական աշխատող ենք, այդքան բան։ Եվ եթե ձեզ չընդառաջեն, դուք ինչ եք պատրաստվում անել։ Կպայքարենք։ Մենք մեր իրավունքներն ենք պաշտպանում։